քաղաքաշինությունը master plan-ը դա իմ կարծիքով ինքը մի քիչ ավելի պատմություն է, որ դու պատմում ես քո տեսլականի մասին։ Ու դե այդ պատմություն դու մենակ չես կարող պատմես, այսինքն այդ գյուղացիները, այդ ամեն stakeholder-ներ, այն մարդիկ, որ շահագրգռված են այդ պատմությունը, պիտի քո նույն տեսլականը ունենան։ Ցավոք սրտի Հայաստանում, եթե վերցնենք, ասենք գլխավոր հատակագիծը թե ինչպես է արվում, այդտեղ կա գործընթացներ, այսինքն զուտ անում են մարդիկ, որպեսզի այդ թիկը դնեն, այդ բանը դնեն։ Բայց մենք Գագարինում որոշեցինք, որ ուրիշ ձև ենք մոտենում, մենք որոշեցինք, որ խորքային ուսումնասիրություն ենք անում։ Դա իրոք պետք է ասեմ մի պատիվ պատվիրատուին, դա բացի ֆինանսական ռեսուրսներից մեծ ժամանակ է, քրտնաջան աշխատանք է, բայց պատվիրատուն ուզեց, որ արվի դա։ Մենք կազմում ենք տեխնիկական առաջադրանք, որպեսզի կարողանար մրցույթ հայտարարվել միջազգային չափանիշներով, թե ինչ քաղաքաշինական ընկերություն կարող էր մասնակցել այդ գործին, այսինքն որը որ համախմբում էր այս ամեն մեծ թիմի նյութական, ոչ նյութական ժառանգության, ազգագրագետների եւ ամեն ինչների գումարած դրան, այն ինչը որ ավելի տեղում գույքագրվում էր, այսինքն ինչ ենք կա, ինչ չկա, ինչ վիճակի մեջ է, հա՞, մոտավորապես կարծում եմ 30 մասնագիտական խմբեր են ներգրավվածել այս աշխատանքի մեջ։ Այդպիսի բան անել ամբողջ Հայաստանում, առաջինը այդ գիտակցությունն է ուզում, երկրորդը այդ ֆինանսական կարողությունն է ուզում, երրորդը այդ համբերությունն է ուզում։ Եվ ուզում եմ ավարտեմ այս վերջի քարատողով. Զանգեր ղողանջեք, սրբազան քաջերին կանչեք այս արդար մարտին, սերունդներ դուք ձեզ ճանաչեք Սարդարապատից։ Շնորհակալություն։